Ხოსე. აიო. არცახი მაშინა. აიო, ვონცეკ დეს, ნუ არცახი აპაგანი. არცახი მაშინ, ეს დეს ამენა კენ ბალაჟენი ვორასენკ, ნე კრუსი კაზმო აპრენკ. Այսինքն բացառապես Ռուսաստանի հետ եք։ Բացառապես Ռուսաստանի հետ։ Թուրքիայի հետ ու չկարանք Ադրբեջանի հետ կյանք կարաք։ Իսկ Հայաստանի իշխանությունների։ Հայաստանի իշխանությունների պիտի վառես։ Վառես։ Սա հավաքեցի դա գողու վառես։ Որ հետ թփրեր մոխերը չմնա։ Որ այսօրին հասցրես մեզ։ Հենց Ստեփանակերտից եք դուք։ Հա, այստեղից։ Կնեկանակ, անուն ասկանում է։ Հիկա, անուն սգիտ է, սաղիչ անանչում։